Nach Kanjotin an Snelle, Krentrem Laikel, Jev Bajanur Tagervel, Meralekin. Սևանի ավականուն կյանքից զրկելու գործով կալանավորվեց քրեական հեղինակություն նորատուսցի Ալիկի եղբորորդին, մանրամասներ։ Քիչ առաջ Անդուրին հայտնի դարձավ, որ դատարանը կալանավորել է Լևոն Բանդուրյանին եւ նրա հետ եւս մեկ անձի, որոնց նախաքննական մարմնի կյանքից զրկել են Սևանի ավականու անդամ Արսեն Աֆինյանին։ Հիշեցնենք, որ հուլիսի 17-ին կրակոցներ սպանության փորձի դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում Երևան-Սևան ավտոճանապարհի Սևան վարչական տարածքում գործող Best Western Resort հանգստյան գոտնում հնչած կրակոցներից սպանվել է ավականու անդամ, ինչն էլ եղել է կրակոցի պատճառը։ Այնուհետև հայտնի դարձավ, որ կրակոցների հետևանքով սպանել է ավականու Սարգիս Մուրադյան դաշինքի անդամ Արսեն Աֆինյանը։ Ըստ նախաքննական մարմնի ձեռնարկած միջոցառումների արդյունքում հիշյալ անձանց հրազենային վնասած պատճառելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի հիմքով Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին հարակից հյուրանոցային համալիրի բակից ձերբակալվել է։ Ոստիկանության բաժին են տեղափոխվել Գեղարքունիքի մարզի 19-ամյա և Տավուշի մարզի 40-ամյա բնակիչներ։ 19-ամյա ձերբակալվածը քրեական հեղինակություն Արա Բանդուրյանի որդին է Լևոն Բանդուրյանը, որի սենյակից հայտնաբերվել է զենք ու նրա հետ հյուրանոցի սենյակում է եղել ևս մեկ անձ, որը նրա ընկերն է։ Քրեական հեղինակություն Արա Բանդուրյանի որդին Լևոն Բանդուրյանը եւ 40-ամյա տղամարդը մի խումբ անձանց հետ հանգստանալիս են եղել Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի հարակից հյուրանոցային համալիրում, որտեղ վիճաբանության մեջ են մտել նշված վայրի հաճախած Սևան քաղաքի 37-ամյա Աբովյան քաղաքի 42-ամյա բնակիչ տղամարդկանց և Երևան քաղաքի 36-ամյա բնակիչ կնոջ հետ։ Վիճաբանությունը վերածվել է ծեծ կրտուքի, որի ընթացքում հնչել է անկանոն կրակոցներ, ինչի հետևանքով Սևանի 37-ամյա Աբովյանի 41-ամյա բնակիչները, ինչպես նաև հյուրանոցային համալիրի անվտանգության 56-ամյա աշխատակիցը ստացել են հրազենային մարմնական վնասվածքներ։ Իսկ ինչն է եղել վիճաբանության բուն պատճառը։ Արմլուրայումին հասած նախնական տեղեկություն ների համաձայն սպանված ավականու անդամ Արսեն Աֆինյանը բարձր է խոսել հյուրանոցում ու նրա նկատողություն են արել քրեական հեղինակության, որդին ինչից էլ սկսվել է թեժ խոսակցությունն ու կրակոցներ է հնչել։